Գլուխ 8-րդ. Սուրբ երրորդություն դոգման։ Սուրբ երրորդություն արտահայտությունը գոյություն չունի Աստվածաշնչում։ Քրիստոսը երբեք չի օգտագործել այն, ոչ էլ առաքյալներն ու մարտիրոսները։ Այդ հորինված վարդապետությունը ծագել է Հռոմի կաթոլիկ եկեղեցում և հաստատվել որպես դոգմա 325 թվականի Նիկեայի տիեզերաժողովում։ Պերգամոնի մասին մարգարեությունը նկարագրում է եկեղեցու ապականված հոգեվիճակն այն ժամանակ, երբ ձևավորվում էր Սատանայի աթոռը։ Առաքյալների սուրբ ուսմունքի հետ խառնված Բաղամի վարդապետությունը, այսինքն հեթանոսությունը, ինչպես նաև Նիկողայոսյան վարդապետությունը, այսինքն փիլիսոփայությունը, կազմեցին մի նոր կրոն՝ պապականությունը։ Բարենորոգիչներն այն անվանել են Հակաքրիստոս։ Հենց սա էր այն անօրենության խորհուրդը, որի մասին նախազգուշացրել էր Պողոս առաքյալը։ Հռոմի եկեղեցին բոլոր ազգերին խմել տվեց իր պոռնկության մոլեգին գինուց, այդ պատճառով ազգերը խենթ են։ Գինին խորհրդանշում է ուսմունքը։ Իսկ այժմ մենք կծանոթանանք մի քանի փաստացի վկայությունների մեջբերված Հռոմի կաթոլիկ եկեղեցու աղբյուրներից այն մասին, թե ինչ է Սուրբ Երրորդությունը։ Հայրը ծագում չունի, նա ոչ ոքից չի ծագել, բայց որդին ծնվել է, նա ծագել է միայն հորից։ Սուրբ Հոգին ծագել կամ բխում է ինչպես հորից, այնպես էլ որդուց։ Ամենասուրբ երրորդության խորհուրդը քրիստոնեական հավատքի և կյանքի գլխավոր խորհուրդն է, ուստի այն հավատի մյուս բոլոր խորհուրդների աղբյուրն է։ Երբեմն մեր հակառակորդները պնդում են, որ հավատի որևէ կետ, որի մասին Սուրբ Գրության մեջ հստակ չի ասվում, չպետք է պահվի դոգմատիկ կերպով։ Սակայն բողոքական եկեղեցիներն անձամբ են ընդունել այնպիսի դոգմաներ, ինչպիսին է օրինակ Սուրբ Երրորդությունը, որի համար ավետարաններում նման ստույգ լիազորություն չկա։